պարբերաբար վարդանը վերջի շրջանում Հայաստանի իշխանությունը պարբերաբար խոսում է հրադադարի վերահսկման մեխանիզմներ ստեղծելու մասին, առաջարկում է Ադրբեջանի նման մեխանիզմներ ստեղծել, բայց այսօր ինչպես անվտանգության խորհրդի քարտուղարն է ասել, որևէ արձագանք դեռևս Ադրբեջանի կողմից չկա։ Ինչ ասել է հրադադարի վերահսկման մեխանիզմներ, սա ինչ կտա այս փուլում, երբ որ Ադրբեջանը պարբերաբար ագրեսիայի մասին է խոսում։ Սրանից մի 40 տարի առաջ իմ ընկերը, իմ մտերիմ ընկերը սիրարվել էր Արնելա Մուցիի վրա։ Եթե ինքներ մենակ սիրում Արնելա Մուցին, իրան առհամարում էր, իրանց մեջ կարար որևէ բան ուներ, կան գործողություններ, որ դե երկու հոգի պետք է լինեն, ասենք արգենտինական տանգոն, ասենք զինադադարը, եթե ես կոմից դու ինչ-որ ասում ես Արնելա Մուցի, ես քեզ սիրում եմ, ոչ մի բան չի փոխում, որտեղ Արնելա Մուցին քեզ առհամարում է, որտեղ ինքը Չելենտանոյի հետ այնտեղ խաղեր տալի, չնայելով ընդրան, որ ինքը երեք երեխայի մայրը։ Ենթադրենք Ադրբեջան արձագանքեց։ Եթե արձագանքեց, կստեղծվի այն մեխանիզմներից, որը որ կիրառվում է Գուանտանամայում, Կուբայի մի կտորը, որը որ արենդով է վերցրած շատ երկար ժամանակով, ընդե մոնիտորինգի մեխանիզմներ կա, ու երբ որ ասենք հանգարց կրակոցանում Կուբայի զինվորականը, ամերիկացիք ընդհանրեն արձագանքում են, ու ընդեղ ասենք լուրջ պատժամիջոցներ են ետում, էլի ասենք այդ զինվորականի նկատմամբ Կուբայի կողմից, նույն ձևով ամերիկյան կրակողը։ Հիշում եք, մի հատ ֆիլմ կար, Տոմ Կրուզն էր նկարահանվել, որ ինքը ռազմական դատապաշտպան էր, այդ նման կրակոցի հետ կապված ինչ-որ մոմենտ էր, էլի։ Հա, այդ մեխանիզմները աշխատում են, եթե արգենտինական տանգո ես պարում, եթե դու մենակ ես պարում տանգոն, դե չի աշխատում։ Չնայած Հայաստանի իշխանությունը նման բան է առաջարկում, բայց Ադրբեջանը ամեն օր այլ պահանջներ է ներկայացնում, սահմանադրության փոփոխությունից սկսած, մինչև անկլավների հարցն է բարձրաձայնում։ Այս իրավիճակում ընդհանրապես կարող ենք որևէ երաշխիք ունենալ, որ հնարավոր ագրեսիայի դեպքում հայկական կողմը կարող է դիմակայել դրան։ Երևի հարցի վերջին անդրադառնամ, մենք ցանկացած ագրեսիայի կարանք դիմակայենք, եթե պետական մարմինները, այդ թվում նաև ուժային, հասկանան, որ իրանք անզոր են 5-6 տարեկան երեխու պես առանց հասարակության մասնակցելու իրենց գործառույթներին։ 5-6 տարեկան երեխու ձեռը կարա լինի, չէ՞, ասենք նռնակ Սվետաշումովի ու ինքը օգտագործի, այ ոնց որ եղավ, ինչ որ եղավ, խախտելով կանոնները անվտանգության, խախտելով այդ գործիքի օգտագործման ռեգլամենտը, ես նույնիսկ այդ ռեգլամենտին, որը որ ընդունվել է 2000-ական թվականներին, տեղյակել չեմ եղել, Դանիել Իովանեսյանի մոտ եմ կարդացել նրա մասին, ժամանակին ազգային անվտանգությունում, երբ որ ծառայում էի, ես անտիտերորի ու բանի անտիդիվերսիոն, ոնց որ ասած, հատուկ մարտական ստորաբաժանումների վարչության, այդ անտիտերոր և անտիդիվերսիա բաժնի պետի պաշտոնակատարն էի, նման գործառույթներ նաև միտինգ ցրելու մտնում էր, համել հակառակորդի դիվերսիոն խմբերի դեմ, ասենք, պայքարելու։ Մենք տենց բաներ չունենք, հիմա էտի որ եկել է, ու ցանկացած գործիք, երբ որ ընդունվում է ոստիկանության կամ զինվորականության, ասենք, օգտագործման գործիքա դառնում, մտնում է գործիքակազմի մեջ, այդ սարքերը օգտագործելու ռեգլամենտա կազմում, ո՞նց է օգտագործվում, իր անվտանգության հարցերը, մարդկանց անվտանգության հարցերը, որ էտի օգտագործում է, այն մարդկանց ում դեմ է օգտագործվում, եթե կան միջազգային ինչ-որ օրենքներ դրա վերաբերյալ, համապատասխանա թե չէ, ասենք պատերազմի կանոններին համապատասխանում է թե չէ, մարդու իրավունքների պաշտպանությանը, ասենք խարտիային համապատասխանում է թե չէ,
Կարճ ասած, մենք պետք է մի բան հասկանանք, որ հասարակությունը ոչ թե պետության կողմից պիտի հանգստացվի, բաժանվի որտիր են, կարգավիճակով հետնել հանգստացնելով բաժանել, այդ սև սպիտակ, հեսա հներին գդատեմ, բան, այդ ամեն ինչը, կարա էլի խոսույթ է, էլի պիտի մարդը մի բան ասի, թե չէ ասենք, ամեն մյուս մարդը դրան պտի, մի բանին պտի հակադրի, թե չէ, բայց գլխավորի շուրջ պտի լինի կոնսենսուս, եթե նույնիսկ արտաքին քաղաքականության վերաբերյալ կոնսենսուս չի լինում, ասենք մեկը ասում է եկեք այդանք այն մի տակ տեղը ռուսական, այս մեկը ասում է այդանք ամերիկյան տակ տեղը, այն մեկը եվրոպական, այն մեկը զիմբաբվեին, այն մեկը չգիտեմ պարագվային, նույնիսկ այդ հարցերում ասենք կարա տարբեր կարծիքներ լինի, բայց անվտանգության հարցերում պետք է տարա կարծիք չլինի, ոչ պոզիցիան, ոչ օպոզիցիան, ոչ հասարակությունը, մարդու կյանքը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքը առանց իր կուսակցական կամ ազգային կամ սեռական պատկանելիության գլխավոր արժեքն է։ Եթե այդ սկզբունքով չեն ղեկավարվում, նռնակը գցում են մարդկանց մեջ, կալյասկով երեխու կողքն են տրակցնում սեփական քաղաքացու, կամ ասենք խանգարում են հասարակական կազմակերպությանը, որ ինքը անվտանգացնի ոսկեպարն ու կիրանցը։ Նախորոք մի տարի շուտ անվտանգացնի հանձնելուց առաջ այն հողերը Ղզել Հաջի և բանի Խերմլուի, որ հանձնվեց, մի տարի շուտ, զարմանալի է, բայց հասարակական գործիչները ականներ տեղադրված են, եթե նպատակը հանձնելն է, ուրեմն ականները կարող են նաև հանել, դե հա, բայց եթե դու ունես կրակակետեր, որոնք կառուցված են նախորոք և դու հետ ես քաշվում և ունենում ես արդեն պատրաստված կրակակետեր, քո վիճակը անհամեմատ ավելի թեթև է։ Եթե դու ստիպված ես պանելը գրկած գնալ ու կոշիկներ ես հագնում, որոնց ծերերը երկաթա, պանելը ձեռքդ եթե պլստան գնի, ոտդ չի կդրի, չես ինվալիդանա։ Այ հասարակությունը այդ երկաթի կոշիկներ էր սարքում, ոչ տարբեր ախմախներ պոզիցիայից և օպոզիցիայից, տարբեր գերատեսչություններից ու տարբեր բանը քցնող կառույցներից և անհատներ դրա դեմ պայքարեցին, բայց փառք Աստծո գոնե հասցրել էինք մի երկու բան անենք, փառք Աստծո հասցրել էինք և հիմա այնքան էլ ցավոտ ու մռմռոտ չի։ Ես նույնիսկ կասեի, հլը թող մի հատ հետաքրքրվեն, էլի սենց շատ խելացի քաղաքական գործիչները, կարող է այս ամեն ինչը ասենք գմբեթի դեմ, որ պայքար էր հետում, արվում էր ընդրա համար, որ անպաշտպան լինի կիրանցն ու ոսկեպարը և կիրանցի ոսկեպարի ըմբոստությունը բերեր ինչ-որ շարժման, որը կբերեր իշխանափոխության և երկրի խառնվելուն քաղաքական առումով, նույնիսկ քաղաքացիական պատերազմի, թող հետաքննեն, թող հասկանան իրականում ով է այս երկրի բարեկամը, իսկ ով է ասենք ամեն գնով ուզում գա իշխանության, թեկուս երկրի կործանման հաշվին, կամ ով է ուզում իշխանությունը պահի, թեկուս կործանման հաշվին երկրի, ով է իրական այս երկրի, ոնց ասեմ, այս երկրին ծառայողը, ով է իրական պետականամետը, իրական, ոչ թե անունով։ Բարդ բան եք ասում, դժվար է ամեն ինչ հետաքնել, բայց մինչ այդ անդրադառնանք ֆրանսիական զենքերին։ Ինքամ են դժվար չէ, շատ կներեք, մի հատ փորձենք հասկանանք, էլի, ում են նշանակում ինժիներական վարչության պետ, սրանից մի երկու տարի առաջ, կարող են մարդունը, որ 20 թվականի պատերազմից առաջ ՊԲ-ում ինժիներական վարչության չէ բաժնի պետներ, ով պրավալ տվեց երկրորդ գծի կառուցումը։ Ինչ կա տեղ ասենք հետաքննելու, Տավուշի դիրքերը հանձնելու, ես ուրիշ բան եմ ասում, ես ուրիշ բան եմ ասում, Հայաստանի ինժիներական վարչության պետ նշանակում են մարդուն, ով պրավալ էր տվել ինժիներական կառույցների երկրորդ երրորդ գծի ձևավորումը Արցախում, ու մասին է խոսքը Կարեն Գրիգորյան,
Այնքան բզբզեցին գմբետներով, ինքը ստիպված մի քիչ աշխատեց, իր աշխատանքը նկատվեց, դու՝ պարզվում է աշխատել էլ գիտես, արա, արի գլխավոր շտաբի պետի տեղակալ դարի։ Այնքան հեշտ է փոչերը քտնել։ Շատ հեշտ է, էսի փոքր երկիրը։ Ստե մարդ մտնում է, ասենք, ատամները խոզանակով լվալու լվացարանում, 4-5 փողոցենյան սաղ գիտեմ, որ ինքը ասենք Colgate-ը օգտագործում, թե Aquafresh։ Փոքր երկիրը, ընդհանրապես ցանկություն է պետք գտնել այն մարդկանց, ովքեր որ ամփույթ են եղել իրենց պարտականությունների մեջ եւ իրենց պատժել կամ հերացնել ծառայությունից կամ ծեծելով ասել, «Էլ չես անի», չէ՞, արա, անպայման ծեծելով, որտեղ նման մարդկանց գլուխը չի մտնում առանց ծեծելու, ու ինքը մամայի արևել ասի խափելու է, որըս գերեզմանել ասի խափելու է։ Այ երբ որ ծեծելով է ու ինքը հասկանում է, որ մյուս անգամ էլի կծեծվի, ու ծեծվել պայմանական էլի, ինքը արդեն իր պարտականությունները հաստատ ավելի լավ կան։ Իսկ մեր մոտ ասենք ղեկավարվում ենք լոյալությունով։ Դու ինձ շեֆը ասում ես, ուրեմն ստեղ կողքը ստեղում ես։ Դու ինձ ասում ես պարոն, ես իմինչ, ուրեմն արի արա, գեներալ եմ կստանաս, գեներալի կոտանգենսն էլ վրայից։ Ու մենակ իր մասին չի խոսքը այդ դժբախտ զինվորականի, որը որ պրավալ տվեց այնտեղ, հիմա էլ պրավալ ստեղ է տվել։ Նաև այն քաղաքացիականը, ասենք, որ ինչ հերոսաբար հանդգնել է փոխնախարար դառնա, քաղաքապետի պաշտոնակատարը Երևանի, որ գնաց փոխնախարար դառավ, հիմա համոզված եմ նաև իր ձեռով է պրավալ ետում երրորդ գծի ձևավորումը։ Հրաչիկ, ինչա՞։ Հա, Հրաչիկ Սաքսյան։ Հա, հաստատ իր ձեռով ապրավալ է այդում։ Ես անուններ եմ տալի, որովհետև արդեն ստեղս է ասել, ոչ թե ինձ խանգարելը, այլ երկրին անպաշտպան վիճակում պահելը։ Ու մեր երկրի ղեկավարությունը այնքան ի վիճակի չի հասկանա, որ թուրքերի այդ նոր ու նոր պայմաններ քաշելը, չհամաձայնվելը, այդ բարի հրավերի, ասենք, ձեռը արհամարելը եւ այլն տանգոն արգենտինական նկատի ունեմ։ Նաեւ դրանից է, որ այս մարդիկ իրենց պարտականությունները թերացել են ու երկիրը անպաշտպան վիճակում են պահում 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո ձևավորվող սահմանների պայմաններում անգամ։ Ոխի չպտի արհամարեն Միրզոյանին կամ Փաշինյանին, եթե տենում են, բան չկա, ասենք, երկրի կողմից իրենց հակադրվող։ Իսկ ինչ ումով պտի հակադրվեր։ Կարող են թվարկած մարդկանց աշխատանքով։ Երբ որ ասենք զորամաս կա, գալիս է գյոզերով մեզանից մատերիալը վերցնում է ոմայից, տանում շինարարություն անում, ամրա շինական աշխատանքներ անում, ինժեներական անում, նորմալ եմ ընդունում, որովհետև մեզ չեն սիրում, չնայած ամեն նոր պրիզիվին խելքը գլխին զորամասերը ասում են, ով է ոմայում սովորել, սո արի դուեսյան սերժանտ ես դառնալու։ Չնայած էտի է տենց է, բայց այն վերնախավը ոմային չի սիրում, դե աստված ձեր հետ, ձեր նմանը ինչքան չսիրի, այնքան ավելի երջանիկ ու մաքուր ենք ուրեմն։ Բայց երկրի ղեկավարությունը չի հասկանում ինչ է կատարվում, եթե չի հասկանում, առավել ևս ասենք պետք է հեռանա։ Իսկ եթե հասկանում է, ինչի հաշվին է պահում այդ մարդկանց, ինչի պատճառով է պահում այդ մարդկանց։ Միջև հիմա տենդեր չկա։ Ինչի տենդեր։ Ամրաշինական աշխատանքների 1-2 հոգու վերևից ծածկված անոթաչուներից չվախացող զորք ունեցող բանակի համար անհրաժեշտ զոբանա կրակակետեր։ Միջև հիմա տենդեր չեն հայտարարել։ 20 թվականին հեղեղված է YouTube-ը, ասենք, թուրքերի ռոլիկներով, թե ոնց են իրան գալիս կրակակետը խփում, տեխնիկան խփում։ Միջև հիմա մեր տեխնիկան ստորգետնյա թաքստոսներ չունի, ով պտի աներ, իմ թվարկած մարդի։ Դե ասում եմ, լավ կահավորված դիրքեր ունենք, սահմաններ ունենք, շարունակում ենք կահավորել։ Առաջնագիծը հիանալի է կահավորած, հիանալի, դե իհարկե հանակ եմ անում, սարկազմ, իրոնիա, ինչ ուզում եք բան արեք, չի կարա ընտիր լինի առաջնագիծը հակառակորդի ազդեցության ներքո։ Հակառակորդը կրակում է, երբ որ դու դիրքը սկսում ես բարելավել։ Ոնես չի, որ էտի նորություն եմ ասում։ Երբ որ ես գումարտակով ջերմուկի դիրքերը ձորի աչն ու ձախը փայլուն զինվորական մտքի առումով, ասենք, մեր գումարտակը երկու մասի էին բաժանել, մեկը ձորի ծեսյան, մեկը ձորի ծեսյան, դե տաղանդավոր են, չէ՞, ասենք։
այդ ժամանակ դիրքերը բարելավելուց կրակեցին մեր տրակտորի վրա, այն դեպքում, որ իրանց մոտ 8 հատ տրակտոր արդեն դիրքերը սարքել էին, կրակեցին ու մենք ստիպված եղանք փոխհրաձգության մեջ մտնենք ու տենց էլ այդ դիրքերը այդ նույն վիճակում են, ինչ որ մենք թողել ենք 22 թվականին սեպտեմբերին, նույն վիճակում են, չի լինում, կրակելու է հակառակորդը, քանի չկա ռեալ մեխանիզմներ ճնշող ագրեսիվ գործողություններ անողին, պաշտպանական շինարարական աշխատանքներ անելուց դու խոցվելու ես, ոնց որ եղել է ասենք նաև անցած տարի աշնան սկզբին Վարդենիսում, երբ որ մի դիրքում աշխատանք էին անում, ներքևի ընդեկրակեցին, մարդ չկարացան խփեն, կողքի դիրքում մեկին ամբրազուրայով, դե պաշտպանության նախարարությունը առաջնագիծը շատ լավ է, չէ՞ սարկում, այս չափսի ամբրազուրա էր սարկել, խեղճ տղեն կռացել էր, դուլենք խփեց, սպանեց, այն դիրքում, որը աշխատանք չէր անում, ընդրան կայնացնելու նպատակով, հասկանում եք, չես կարա դու առաջնագիծը սարքես, էդի մենակ էշը կմտածի, որ թուրքը առանց մեխանիզմների, որը իրան ստիպում է չկրակել, չի կրակելու, թուրքը հիմար չի, դիրքդ կամրացնես, իրա համար դժվար ծամվող սնունդ ես դառնալու, դրա համար պետք է անես երկրորդ գիծը պետք է դառնա անառիկ գիծ, ոչ թե երկրորդ գծի փոխարեն ինչ-որ կետեր իրարից տասնյակ կիլոմետր հեռավորության վրա, որոնք է արանքով կարա խոսքի բանը Մովսես բանը մարգարեն հետևից Սախարիա ժողովրդին անցկացնի, այս երկու դիրքերը չտեսնեն, 40 տարի էլ տանի բերի սենց, ու էլի չեն տեսնի, 10 կիլոմետրը քիչ չի էլի, ու էլի գաղտնիք չեն բացում, որտև թուրքերն են Telegram կանալներում ասում, այսի ստեղա, Տաշկենտ տալիս են գեոլոկացիան, այս մյուսն է ստեղա, հարցահնչում է կամ թուրքը, կամ ենթադրենք մեր բաները սկսել են նորմալ աշխատել, հայ հետախույզը հարցնում է, կարող են մեջտեղը ինչ որ բան կա, չէ, մեջտեղը ոչինչ բան հաստատ չկա, թուրքն է ասում, հուսանք սխալվում է, հուսանք կարացել ենք սենց գաղտնի լիքը կրակակետեր անենք, ուր են կրակակետերը, 1-2 հոգու համար նախատեսված, այդ մարդկանց մեղքով չկա, լավ, պաշտպանության նախարարը քաղաքական ֆունկցիաներ է կատարում և ասենք ներկայացչական դրսերն է, համոզված են Ֆրանսիայի հետ զենքի ցուցահանդեսում գնաց մեր տաղավարը և ռեկլամ արեց մեր զենքի ասենք արտադրողներին, հաստատ ռեկլամ արեց, հետո նոր գնաց նայելու ինչ-որ նորություններ, ոնց որ պարտավոր անել ցանկացած հայ բարձր պաշտոնյա նմանատիպ ցուցահանդեսներում, լավ, ինքը զբաղված է, բայց իր տեղակալները ինչով են զբաղված, բա գլխավոր շտաբը, շտաբի պետի տեղակալները, բա վարչության պետերը, որոնք պարտավոր են ասենք, կոմունալ շինարարության վարչության պետը և ինժիներական վարչության պետը, խիչ են կառուցում երկրորդ գիծը, բաց պրոֆիլով տրանշեյը, խրամուղի, դա սկի խրամատել չի, խրամուղին և խրամատը շատ մեծ տարբերություն է, էլի, խրամուղի են անում ու դա համարվում է երկրորդ անառիկ գիծ, որով հետև հակառակորդի ազդեցության տակ դու առաջնագիծը չես կարանեն սարկես, որ երկար դիմադրի և դու հասցնես կահավորես երկրորդ գիծը, ոնց որ եղավ ջրականում։ 20-ից հետո հնարավոր էր ձեր ասած այդ երկրորդ գիծը ամբողջությամբ պատրաստել մինչև այս պահը։ Այսքան ասֆալտ թող չանեին, այսքան շինարարություն չանեին, թողենի անեին, իհարկե հնարավոր էր, իհարկե, ցանկացած հայ, ով գնացել ցեմենտ առ շինարարություն արել 20 թվի ցեսիան, նպաստել է դրան, որ երկրորդ գիծ չունենանք, ցանկացած լյուբոյ բիզնեսմեն, լյուբոյ շիրար, լյուբոյ անհատ շինարարություն անող, պետության պաշտոնյաներ, պետության ղեկավարություն, բոլորը շինարարություն են անում, բոլորը, ու իրանք բոլորը մեղավոր են, մենք որ չունենք երկրորդ գիծ, երրորդ գիծ, անառիկ գծեր, ոնց որ եղել է ասենք բանի Ժոֆրի գիծը, ֆրանսիական, ոնց որ եղ Գինդենբուրգի գիծը առաջի համաշխարհայինի ժամանակ, կամ ոնց որ ռուս ուկրաինականի ժամանակ եղել է բանի գիծը, Սուրավիկինի գիծը և իր դեմ բանի գիծը, այն ոնց էր իրանց նախարարի անունը ուկրաինական, մի քանի գծով, որ պաշտպանական համակարգ են կառուցում, այդ որ մենք դա չունենք,
բոլորը մեղավոր են, ով շինարարություն են անում։ Ադրբեջանը հարձակվելու է ամեն պահի պատրաստ։ Ակնհայտ չէ։ Դա եմ ասում, ակնհայտ է, ուրեմն ինչու չեն անում, որն է պատճառը։ Մի հատ կենթանի կա, ինքը փորսուխների ընտանիքից է, անունը չեմ հիշում, երբ որ վտանգ անում, ընգնում է սուտ մեռուկ անում։ Այդ է, հաշվի չեն առնում, որ այդ թուրքերը բոլչի լեշակեր են, նեկրոֆիլիայով էլ են տարապում, մի հատ կբռնաբարեն լեշի տեղ դրածին, հետո մի հատ նոր կմորթեն։ Ինքնախաբեություն, անհերատես, ինքնասպան, պահվածք ենք դրսևորում, զգալի մասը հասարակության և պետության բոլոր պոզիցիա, օպոզիցիա, թևերը, բոլորը, ու էլի եմ ասում, պոզիցիա, թե օպոզիցիա, հիշենք թուրքերի հայտարարություններից անմիջապես հետո, ով վայրահաչոցը սկսեց ոմայի գործողությունների վրա, օպոզիցիա, հետո իրանց արձագանք ես նոր արդեն պոզիցիա։ Հիմա ֆրանսիական զենքերից, ֆրանսիան զենք է մատակարարում Հայաստանին, այս զենքերը, սեզարները, ինչ են տալու Հայաստանի բանակին, որքանով են դրանք այս պահին պետք բանակի մարդունակությունը բարձրացնելու համար։ Գիտեք ինչ, մենք Սու 30 SM-ները երբ որ առանք, ես ուրախացա մտածելով, որ մենք պաշտպանական մարտերից անցնելու ենք, դոկտրինը մեր փոխվելու է, սկսելու է ակտիվ պաշտպանության և հակագրողների դոկտրին աշխատել, որտև Սու 30 SM-ները հարձակվող զորքերի ինքնաթիռներ են։ Հիմա էլ այդ մանկամիտ ինքնախաբեությունով չեմ զբաղվի, որ ունեցել եմ սրանից մի 5 տարի առաջ, էլ դրանով չեմ զբաղվի, էլ չեմ հավատում, ուզում եք Սեզարը ասեմ ինչքան առավելություն ատալի, բայց չեմ հավատում, որ մենք այդ առավելություններից ուզում ենք օգտվենք։ Չենք կարողանում օգտվել, թե եվ… Չենք ուզում, երբ որ մենք կրակում ենք ռուսական արտադրության ճշգրիտ հրթիռը շատ հզոր, որից արևմուտքներ անգամ վախենում և Կալինին գրադում իրանց տեղադրումը նախկին բանը Քյոնիգսբերգի տարածքում տեղադրումը բերել էր չգիտեմ ինչ պանիկայի Եվրոպայում, երբ որ մենք դա ունենալով չկիրառեցինք այն խմբավորման վրա, որը որ ջրականը ճղել էր և 2 օր կուտակվում էր, որ մտներ ներթափանցեր ջրականի և Կովսականի տարածքը, տարբեր գնահատականներով 2000-ից ավել շարժական տեխնիկա կուտակված մի տեղ, պատկերացնում եք, պատերազմը մի հարվածով կայնացնում էիր, չարինք, դաշտո չեմ հավատում, որ կկիրառենք Ցեզարը։ Բայց ինքը պետք է հայկական բանակին։ Ես ձևի բանակին, ոչ, ես ձևի բանակին պետք է Պերերիվին բանը Յանդեքս տաքսին, որ դիրքեր հանի խորովածը, քյաբապը, նույն հաջողությամբ տանի հրամանատարական կազմի կաբինետներ, երեկոյան, որ էթան տարբեր սամավորկով կամ աշխատանքային օրը պրծելա, գնան Սարյանի կաֆեներում նստեն, անցորդները բարձր երաշտությունով կողքներից անցնեն, խլացնելով ըտեղի բնակիչներին, այդ է պետք էսօրվա բանակին, հակառակ դեպքում սենց պահվածք չէր կարա լիներ, եթե իրանք իրոք ուզում են պաշտպանեն այս երկիրը, իրանք հիմա ամենաքիչը հողի մեջ թաղվելու ակտիվ գործողություններ կսկսեին համատարած, ոնց որ արվել է Հեզբոլայի ձեռքերով, դեռևս 2001 թվականից այսքան, Իսրայելի ամբողջ սահմանը ասենք հողի տակ մցրեցին, 2006 թվականին հավասար կռվեցին Հեզբոլան և Իսրայելը, 2023 թվականի հոկտեմբերի արձակումից հետո Իսրայելի վրա Համասը առ այսօր ոչնչացված չի, փոքր տեղ է, Երևանից փոքր տեղ է, որովհետև հողի մեջ է թաղվել,
որտեղ են բետոն ցեմենտը, որ կտանում էին համաս, 20%-ն էր օգտագործում շքեղ բնակարաններ ու եսի մինչեր կառուցելու ճանապարհներ կառուցելու վրա, 80% շինանյութը հետում էր ստորգետնյա շինարարության վրա, ստորգետնյա շինարարություններն էր թույլ տալի այսօրվա զենքը արհամարես, իրականում արհամար էր կարաս, եթե դու թաղված ես, ասենք, 5 մետրի վրա մի մյուս հարգը, 10 մետրի վրա է այն մյուս հարգը, 15 մետրի վրա, ասենց խաչաձև է թումա, ժամանակին Վիետնամ, ասենք, հարավային Վիետնամի կոմունիստները, Վիետկոնգը կարողացավ հողի մեջ բախկվելով, ոչ թե չերևա, սա գիտեն, որը տեղա, բայց կոնկրետ այդ որտեղ այս 100 հեկտար տարածքում, ստեղից հելավ կրակեց, ստեղից հելավ կրակեց, ստեղից հելավ կրակեց, Վիետկոնգը իսկ Ամերիկային կարելի ասել ծնկի կանգնացրեց ստորգետնյա իր պատերազմով, Իսրայելին 2006 թվականին ծնկի կանգնացնելը, եթե չստացվեց, քացով խփին շպրտին հետ, ասին Լիբանան չմտնես, 2006 թվականին խոցելով աշխարհի ամենաանխոցելի տանկերը, 60-ատ մերկավաները. Այսինքն սպառազինությունը ոչինչ է, եթե մնանք այսպիսի բան առաջ, եթե չունես, եթե լինի, այո, եթե չունես կամք հասարակության կամ պետության ղեկավարության, որը համապատասխան կամքի բացակայության պայմաններում ձևավորում այդ կամքը հասարակության մոտ և կիրառում է, ասենք, այդ կամքի դրսևորումը ծինված ուժերում, դա մարզվելնա, պարապելնա, անհրաժեշտ աշխատանքները անելնա, անհրաժեշտ աշխատանքները հաշվի առնելով հակառակորդի հզորություն, զենքի հզորությունները։ Այդ դեպքում, եթե հայկական բանակը ձեր նկարագրածի պես է, զենքն էլ այդ չեն կարող կիրառել նորմալ, ինչով է պայմանավորված Ադրբեջանի բուրըն հակադարձումը կամ նյարդային պահվածքը ֆրանսիական կողմի զենքերի մատակարարման հետ կապված, ինչի՞ թե վախենում։ Դե դրա լրիվ ուրիշ բան է, սաղին թվումա, թե զենքը 55 թե 60 կիլոմետր խփող սաղ հարցերը լուծելու, այտենց մտածում էին Իսկանդերի վրա, սաղ հարցերը կլուծվի, չի լինում սաղ հարցերը լուծող ոչ մի բան, Ադոլֆ Հիտլերի ստեղծած նացիստական Գերմանիան 1%-ով չկա, էլի, իր մոտ էլ չստացվեց նման սուպեր զենքեր սարքելով, Կարալևսկի ծիգր, եսին 60 տոնանոց տանկ, Լոնդոնին խփող V1, V2, թրչող ափսեներ, այդ սաղ այդ մարդիկ սարքել են վաղթով, չեղավ այդ բանը, նույնիսկ բանը ռեակտիվնի ինքնաթիռները առաջինը իրանք 43 թվականից հանեցին մարտի դաշտ ու խփում էին նույն ձևով, համակարգն է կարևոր, համակարգը, եթե դու այդ զենքերը ունես, բայց չունես համակարգված, ասենք այդ զենքերի կիրառում, չունես համակարգված կիրառելուն համապատասխան մարզում, պարապունք, ջանքեր, չունես այդ ամեն ինչը, մենք անցած տարի հավաքներ անցկացրեցինք պաշտպանության նախարարության ներքո, հաշվի առնելով, որ երբ որ իրանք ինձ տենում են բլիթ-բլիթ վրեքները դուրս է տալի, որտեղ չեմ թողում, որ իրանք վայլեն իրանց գեներալական աշխատավարձները և ճաշից հետո, ասենք, բանա հաճույքները կաբինետում հովիտակ նստած, թույլ չեմ տալի, որտեղ եթե ես իրանցից 10 գլոխ բարձր լինելով, թե մարդկայինով, թե պրոֆեսիոնալ, 10 գլոխ բարձր եմ, համեստություն էլ չեմ անում, հերիք եղավ, բոլ եղավ, իրանցից ոչ մեկ չկա, ոչ մեկ իմ ծնկից բարձր բոյ ունենա, բայց ես նեգրի պես պախատեմ անում ես երկիրը պաշտպանությունը բարձրացնելու համար, չունեմ ոչ մի հավակնություններ, անգամ սպայական կոչումս վերականգնելու առաջարկներին բազմաթիվ հրաժարվել եմ, պարգևատրումներից միշտ խուսափել եմ, ինձ խաբելով են մարտական խաշնվեր տվել, զովածների ընտանիքներն էի տարել, որ իրանց ամուսինների պարգևները ստանան, պարզվեց, որ ինձ էլ մարտական խաչ են տալի, եթե ես իրանցից էլի եմ ասում, այդքան բարձր, թե մարդկային, թե
բանը կրթական ցենզով, թե ռազմական գիտելիքներով, իրանցից ոչ մեկ իմչապ ռազմական ստաշ չունի, 84 թվից սովետական գրույում են ծառայել, 89 թվականին, երբ որ իրանցից շատերը ծառայում էին սովետին, ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը, սովետը փլվելուց հետո իրանց զգալի մասը, որ հիմա գեներալներ են մի քիչ ծերացած, նոր եկան, կորցնելով իրանց տերերին, սովետական, կրեմլական, նոր եկան, միացան, ասենք, արդեն պատրաստի զինված ուժերի գլխին կանգնելով։ Ես հանգիստ չունեմ, խիպտի իրանք հանգիստ ունենան, իրանք դրա համար փող են ստանում, աշխատավարձ են ստանում, հարգանք, պատիվ, պադավատ, սիրուհի, ես չեմ հանգստանում, իրանք էլ պտի չհանգստանում։ Դա լավ ապրելու կոնցեպտն են, վերջերս Նիկոլ Փաշինյանն ասաց։ Լավ կապրենք գերեզմանում, այտենց պահվածքով, թուրքերի կողմից մորթվելուց հետո, կամ պտի իրանք փոխվեն, կամ պտի ուշքի գան։